Պահորությունը ինչ որ բան ռոստում է պարտադրվել, տպավորությունը այնպիսին է, որ ինչ որ մի կներեք երրորդ կարգից հեղափոխակի վրա, ուզում են ընդհանրապես փորձարկման հերթական փուլը ավարտել, հետո հասկանալ դրա արդյունքները, որտեղ կրկնում են վատ օրինակներ ունենք, ընտանիքի պլանավորում, ես չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն։ Սա է խնդիրը, ուզում եմ հասկանալ ինչներ նման հրատապության խնդիրը։ Ես ամեն դեպքում նաեւ դիտակապությունն եմ նայել, այսինքն այնպես չէ, որ մի մեզանում ընդհանրապես նա պարոն Բազիլյանը այո քաղցկեղի շատ լուրջ աճ կա, բայց ես կարծում եմ դա բացարձակապես նաեւ այդ սննդովի պայմանավորված են վատորակ մեքենաների արտանետած գազով է պայմանավորված, որը ուղղակի չի կարելի նման մեքենաներ դուլատրել։ Ես ուզում եմ հասկանալ ինչն է նման հրատապության խնդիրը, հարցս կարճացնել, որ մենք չենք սպասում ամբողջական պատկերը ունենալ փորձակնությունների, ինչ է պատահել, այդքան սպասել են, կարելի է 1-2 տարի սպասել, որտեղ երկրներ կա, որտեղ նաև իմ կարդացած գիտական հոդվածներում արդեն անելով ինչ որ մի փուլ այդ գարդասի եւ այլն եւ այլն հրաժարվում են, ի՞նչ հասկանալ, ի՞նչ սասին կարելի հաշվել, որ մեր հավաքը որը հասել են փոփեցի։ Առաջինը ինչու՞ն է հրատապություն։ Հրատապությունը նրանում է, դրանք փոփոխված են ձեր հարցի մյուս մասի հետ, արդյոք այլ գործոններ ավելի արագ հնարավոր չի վերացնել մեքենաների արտանետումները, սնունդը եւ այլն եւ այլն։ Այս դեպքում 100% միանշանակ ապացուցված է, որ ոչ սնունդը, ոչ մեքենաների արտանետումները մեղավոր չեն այս հիվանդության առաջացման հարցում։ Այստեղ մենք ունենք մեկ հարուցիչ, դա պապիլոմավիրուսն է։ Պապիլոմավիրուսն է, որ ներխուժելով մարդկային օրգանիզմ, բերում է այն հիվանդությունների, որոնք ի վերջո վերածվում են արգանդի վզիկի քաղցկեղի։ Եվ հայտնաբերելուց հետո, եւ վակցինան հայտնաբերելուց հետո, մեր խնդիրն էր օր առաջ ներդնել այդ վակցինան Հայաստանում։ Հիմա հարցի մյուս մասը, թե ասում են, որ մասնագետները մեզ համար վերջնական մեր ուղեցույցն է եւ գործողությունների թելադրողը համաշխարհային հավաքական, գիտական հավաքական մտքի արդյունքը, այն է համաշխարհային առողջապահական կազմակերպության զեկույցը մայիսի 27-ին, որտեղ միանշանակ ասվում է, որ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը փոխել է իր դիրքորոշումը պապիլոմավիրուսի վակցինացիայի հարցում եւ խորհրդատվական դիրքորոշումից անցնում է միանշանակ խորհրդի, իմպերացիոն խորհրդի պատվաստել հնարավորության դեպքում բնակությունը այս պապիլոմավիրուսի դեմ։ Միևնույն ժամանակ հայտարարում է վակցինայի 100% անվտանգության և արդյունավետության մասին։ Սա խոսվում է միջազգային համաշխարհային կազմակերպության պաշտոնական հայտարարության մեջ, որը մեզ համար վերջնական ուժ ունի։ Մնացած բոլոր խոսակցությունները, քննարկումները, այդ թվում գիտական ասպարեզում, սրանք միջոցառումներ են, որոնք ի վերջո գնահատվում են եւ վերում են այս վերջնական զեկույցի։ Պարոն նախարար, մենք գիտենք դեպքեր, երբ պաշտպանության համաշխարհային կազմակերպությունը տարբեր դեղամիջոցների վերաբերյալ պարբերաբար փոխել է դիրքորոշումը։ Հիմա մենք ինչ երաշխիք ունենք, որ ինչ որ ժամանակ հետո վիրուսի այստեղ կիրառումից հետո առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նորից չի փոխի իր պաշտոնական դիրքորոշումը, ինչ-ինչ կենտրոնների, ինչպես դուք եք նշում, գիտական դիտումների մտքի ազդեցության տակ, եւ նորից չի անցնի խորհրդատվական ռեժիմի, կամ ընդհանրապես չի ասի, որ այս պատվաստանյութը չի ապացուցել երկարաժամկետ կտրվածքով իր արդյունավետությունը։ Դուք հիմա կարող եք այդ երաշխիքը տալ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, որ 3 կամ 4 տարի հետո առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ինչպես ես կրկնում եմ, եղել է բազմաթիվ դեղամիջոցների դեպքում, չի փոխի իր դիրքորոշումը։ Իմ հիշողության մեջ այդպիսի դեպքեր չկան, երբ որ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը 180%-ով փոխում է իր դիրքորոշումը եւ ասվել է, թե այս օգտակար ինչ որ մի դեղամիջոցը կամ վակցինան օգտակար չէ եւ վնասակար։ Միգուցե մի քանի տարի հետո համաշխարհային առողջապահական կազմակերպությունը ասի,
աշխարհում կա գարդասիմից շատ ավելի էֆեկտիվ, շատ ավելի ազդեցիկ և էժան գնահատվող դեղամիջոց կամ վակցինա։ Եվ կոլուտը անցնել այդ դեղամիջոցին։ Բայց ասել, որ գարդասիլը վնաս է և վտանգավոր է, ես համոզված եմ, այդպիսի դեպք չի եղել համաշխարհային առողջապահական կազմակերպության պատմության մեջ, եթե գոլեգաներին այստեղ հայտնի է, խնդրեմ բացատրեն։